Իդեպ այսօր, երբ պատրաստվում էինք եթերի, ես Անին եւ մեր գլխավոր խմբագիր Արմեն Ամիրխանյանը, մեր խմբագության ամենակարդացած մարդը, խոսում ենք այս մասին ու ինչ։ Պարզվում է, Լև Տոլստոյի «Պատերազմ եւ խաղաղություն» հանրայինի վեպի հերոսներից Կոմս Ռոստովի նժույգի անունը գիտեք ինչ էր։ Ղարաբաղ։ Ընդ որում ձին ըստ Տոլստոյի Դոնբասից էր։ Գրքում կա հետեւյալ տողը։ Հիմա կարդամ. մթության մեջ Պետյան ճանաչեց իր ձիուն, որին անվանում էր Ղարաբաղ, թեև ձին մալոռոսիական էր, այսինքն Դոնբասից էր։ Պատկերացնում եք։ Դավիթ Հարտարոց է, ինչ խոսք, վերադառնալով Մեդինսկուն, ադրբեջանական զգայուն արձագանքի առիթով որոշեցինք վերհիշել ռուս-ադրբեջանական հարաբերություններում վերջերս նկատվող լարվածությունների շքերթը։ Օդանավի աղետից մինչև Արցախի մասին Մոսկվայի հիշատակումներ։ Դիտենք ռեպորտաժը։ Եվ չգիտես ինչու, ամեն անգամ մեզ թվում է, որ Ռուսաստանը ահա այս սրանից հետո Ադրբեջանը ինչ որ բան չի ներելու։ Ամեն դեպքում եկեք տեսնենք այդ դինամիկան, այն ավելի խոսուն է, քան ցանկացած վերլուծություն։